ներկայացում է Սեցի Խաղաղ Պարոնյանի համանդատումում, ներկայացում է շատ ասկնած, ավարվա շոքին, հունիս օգոստոս ամիսներին, ներկայացում դահլիճներում, և այսօրվա արտագաղթի պայմաններում, երբ գնալով աստղակի, քչանում է, հանդիսապես ունի, բայց քչանում է, ես խաղացի շոք, իսկապես շոք. Սեպտեմբերն է խաղացի, թատերական սեզոնը սկսվում. Բայց սեզոնի է բացման հետ ես տեղափոխվում եմ մեկ դահլիճ, հոկտեմբերի 1-ից ես խաղալու եմ Սունդուկյանի համանդատումում. Բանն այն է, որ մասնավոր թատրոնի ներկայացուցիչները դատապարտված են դահլիճ փնտրել անընդհատ. Եվ պետական թատրոններն էլ այսպես թե այնպես ենթարկվում են պետական իրենց վերադաս կառույցների հրամանին. Պարոնյանի համանդատրոնը այս տարի բավական զբաղված խաղացանք ունի, բացի խաղացանքից կան այլ միջոցառումներ, պետական միջոցառումներ, և պետական միջոցառումները այնքան խիտ են, որ նույնիսկ երբեմն ինքը իր խաղացանքից դիպաց հրաժարվում է, ու ունենաց արդեն մասնավոր թատրոնը, ես որ վարձակալում եմ։ Տեսնելով, որ ներկայացումը գնում է իսկապես շատ լավ, չեմ ուզում ասել շռնդալից հաջողության, բայց այդպես ընդհանրապես, երջանկություն ինձ և ամբողջ թատերախմբին, ստիպված, մի քիչ տխուր, մի քիչ ուրախ, մենք տեղափոխվում ենք Սունդուկյան թատրոն։ Մի քիչ տխուր, որովհետև Պարոնյանի թատրոնում մենք մեզ միշտ ուզում ենք ինչպես հարազատ տանք, ուրիշ բառ չկա, ասենք իսկապես հարազատ տանք։ Մի քիչ ուրախ, որովհետև գնում ենք ավելի մեծ դահլիճ, և ես վստահ եմ, որ ավելի շատ հանդիսատես արդեն կարող է ընդգրկվել այն ներկայացման մեջ, այն զարմանալի ներկայացման մեջ, որը կոչվում է ամեն երկու շաբթի։ Այս ներկայացումը հոգևոր միասնության փոչ է։ Եվ ներկայացման վերջում մարդիկ ձեռքի տված և երգում են, այստեղ հոգևոր միասնությունն է կառուցվում։ Եթե մեր երիտասարդները իրենք պայքարեցին ու կռվեցին ու կռվում են դրա համար, որ ապացուցեն քաղաքը ձերը չի, քաղաքը մերին։ Եվ ես չեմ կարող հիացմունքս չարտահայտել այդ կապակցությանը։ Եվ ես կարծում եմ, երիտասարդները կարիք ունեն, որ նրանք պետք է խրախուսեն։ Այո, մենք անդրադառնում ենք նրանց, անդադար ասել են, արա դե կարդացած չեն, այս չեն, մեր ժամանակ մենք հենց ենք տեսնել սուտենկացում, մենք այդպես չենք։ Սա ես բնութագրում եմ ժողովրդի կաշին քերթել, ուրիշ ոչ մի կերպ, որովհետև երբ դու մտնում ես արդեն ամենաաղքատ և ցուցալապես ամենաանպաշտպան մարդու գրպանը, թոշակառուի գրպանը, սա արդեն որը հայ մարդ չի կարող հասնել։ Ամեն ինչ ըմբռնելի է, բայց հորը մորը տատին պապին չպետք է դուտնել։ Դու նրանք հաստատ դատապարտում ես անշարժության, անամոթաբար։ Հիմա 250 սա արդեն չլսված բան է։